daha vurdum. Biraz da sıkışandı. Çok korkunç. Çevreye koyan daha da bir Սոցիոլոգ Ահարոն Ադիպեկյանն ասել է, որ 10 հազարով մոտ կարելի է զատի կնշել, ըստ ձեզ հնարավոր է 10 հազարով։ Ահարոն Ադիպեկյանը 10 հազարով է նշում։ Դա մեր ձեզն է, մեր տոնն է, մեր հայկական տոնն է, պարտադիր պետք է պատրաստվենք կատարել։ Բայց մարդիկ, քանի որ դա սովորույթ է և միշտ եղել է այս զատիկը անպայման նշված, շարունակաբար անում են մարդիկ, թե պարտքով, հետ իրանց հավաքած գումարներով ամենայնպես անում է։ Գներին նայել եք, որ ահավորը, դա սարսափելի է, գները մղում են մարդկանց դուրս, այդ գները արդեն մի տոշտոշ տեղը, արդեն բրիդյալ չունի։ Չէ, շատ ֆինանսական խնդիրների պատճառով։ Դուք լիարժեք, ոնց որ որոշ մարդիկ չեն կարա, բայց կան։ Ինչ կամ որ կարող եմ անպայման այդ տոնը նես տոնա, որ անպայման պետք է նշվի, անպայման, եթե ով որ Աստծուն Հիսուսին հարգում է, ուրեմն պետք է նշվի, հոգևոր տոն է դա, Սեղանին դե Սեղանին կարաս նենց օրը ճող բան ցույց տաս, բայց դա հոգևոր բանով է, հիմնական։ Դե որոշ չափով թույլ է տալիս, իհարկե ամբողջովին այն բաները, որը կուզենա ինք տեսնել մեր Սեղանին, միգուցե մեզ թույլ չեն կարող տալ, բայց հիմնականում աշխատում ենք մեր ունեցած սահմանների չափով գերեզգացնել մեր Սեղանը։ Մեր ընտանիքը շատ փոքր ընտանիք է, այնպես որ ունի 50,000, ունի 60,000, այնպես որ շատ չէ, երջանի չէ, 1,500 է, թե ինչքան է ներկան։ Դրա համար էլի եմ կրկնում, աշխատում ենք մեր եղածին։ Հա, վաղը զատիկ է, պատրաստում եք տոնը։ Այո, այո։ Իսկ ինչքան գումար եք նախատեսում։ Երեխա է տարում, ծանրայից համար, կարծես